Կոտայքի մարզի Աբովյան քաղաքում վաղ առավոտից տոնական մթնոլորտ է։ Աբովյանի մեծ ու փոքր հազարավոր բնակիչներ համախմբվել են միասնաբար տոնելու Սիրելի քաղաքի հիմնադրման 50-ամյա հոբելյանական տարեդարձը։ Իրադարձություն, որին առանձնակի ջերմությամբ ու սրտի մեծ թրթիրով են սպասել բոլորը։ Հարազատ քաղաքի համընդհանուր տոնախմբության ավանդույթի համաձայն միանալու է եկել նաև Վարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Աբովյանի պատվավոր քաղաքացի Գագիկ Ծառուկյանը։ Քաղաքի տարեդարձին մասնակցելու նպատակով Հայաստանում է նաև հայ մեծանուն գրող Խաչատուր Աբովյանի ծորնուհի Օլգա Մավրինան։ Պատկանում եմ ու խնդրում եմ ձեզ, շարունակեք կառուցել իմ և ձեր քաղաքը, թող այն ձեր բաստի ուժով լինի ավելի ամուր և հզոր, ցնցա իմ հայ ժողովուրդ, քանզի ազգս միասնական է։ Քաղաքի Հոբելյանը միասնաբար տոնելու ավանդույթն արդեն տարիների պատմություն ունի։ Պատահական չէ, որ Աբովյանցիներին ուղղված իր շնորհավորական խոսքում Գագիկ Ծառուկյանը կարևոր է համարում միասնության գաղափարը, շեշտելով, որ միայն միասնական լինելու դեպքում է հնարավոր հաղթահարել բոլոր խնդիրներն ու կյանքի կոչել նվիրական նպատակները։ Սիրելի Աբովյանցիներ, քույրեր, եղբայրներ, այսօր տոն է, բոլորիս համար է այս տոնը, գեղեցիկ տոն է, անկեղծ տոն է, այսօր լրացել է մեր Աբովյան քաղաքի 50-ամյակը։ 50 տարվա քաղաք է, քաղաք, որը կառուցվել է մեր և մեր ծնողների աչքերի առաջ և մեր ծնողների ձեռքերով։ Այո, այսօր շատ գեղեցիկ է մեր քաղաքը, կանաչապատ և գեղեցիկ։ Աբովյանցի անունը արդեն ամբողջ աշխարհում է, հնչում է, Աբովյանցին բարի է, կամեցով, կառուցով, ստեղծով, Աբովյանցին պետք է ավելի լավ ապրի։ Այսօր այո, չկա պայմաններ, մարդիկ իրեն երեխային գիրակներու համար, ծնողի պահել համար, լքում է մեր երկիրը, գնալով մի կտոր հաց վաստակի, որտեղ պայման ունարության պակաս կա։ Ամենակարևորը մենք բոլորս միասնական պետք է կարողանանք այդ պայմանն ու հնարավորությունը ստեղծենք մեր քաղաքում, որ ոչ մեկը չգնա գնացածների 80-90% հետ վերադառնա իր սիրելի քաղաքը, իր ծնողների, հարազատների մոտ։ Եվ ես հույսով եմ, որ մենք միասնական դա կարող ենք անել, ստեղծել այդ պայմանը հնարավորությունը, որ մեր աբովյանցիները կարողանան աշխատել, ստեղծել, իրենց ընտանիքը պահել և վերահսկողություն կատարել։ Ես հույսով եմ, որ մենք միասնական ավելի մեծ տոներ ենք տոնելու։ Սիրելի աբովյանցիներ, շնորհավորում եմ ձեր բոլորին, քաղաքի տոնը թող շնորհավոր լինի, ձեր բոլորին առողջություն, հաջողություն, երջանկություն, Աստված թող պահպան լինի մեր բոլորին, շնորհակալություն։ Հարազատ քաղաքի մասին առանձնահատուկ ջերմությամբ ու հպարտությամբ են խոսում բոլորը։ Չնայած երիտասարդ տարիքին, այն արդեն հասցրել է հարուստ պատմություն ու ինքնատիպ դիմագից ձեռք բերել, միաժամանակ բռնելով նաև կայուն զարգացման ու տեսանելի առաջընթացի ուղին։ Պարոն Ծառուկյանի հետ միասին մենք որոշեցինք այսօր մի գեղեցիկ անակնթալ մատուցել մեր աբովյանցիներին և հրավիրեցինք այս տոնին մասնակցելու Խաչատուր Աբովյանի կոռնուհուն Օլգա Յուրիևնա Մավրինային և իր ամուսնու հետ այսօր մասնակցում ենք մեր այս տոնին։ Եթե շնորհավորենք իրենց, կրկին անգամ շնորհավորում եմ մեր աբովյանցիներին և այս մեր հույրերի մասնակցությունը թող արժանի նվեր լինի մեր այս գեղեցիկ հոբելյանին։ Շնորհակալություն։
Աբովյանի բնակիչներին ոգևորում է հատկապես այն ջերմ հոգատարությունն ու սրտացավ վերաբերմունքը, որ մշտապես տանում են Գագիկ Ծառուկյանի կողմից։ Հենց նրա շնորհիվ է, որ քաղաքը շարունակում է ծաղկել ու նոր շունչ ստանալ։ Բազմաթիվ դպրոցների ու մանկապարտեզների հիմնանորոգում մի քանի տասնյակից ավելի խաղահրապարակներ, միջազգային չափորոշիչներին համապատասխանող մարզադպրոց, բազմաթիվ բարեգործական նախաձեռնություններ և ոչ միայն։ Բոլորովին վերջերս Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ Աբովյանում քաղաքային շուկա կառուցվեց, իսկ ամենամեծ ու սպասված նվերը Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին էր, որին տարիներ շարունակ անհամբերությամբ էին սպասում բոլորը։ Աբովյանի 50-ամյակի հենց կապակցության ինձ համար ամենամեծ նվերը հենց եկեղեցի բացումն էր։ Եկեղեցին իմ համար կյանքը, իմ համար կյանք, որը այն ժամանակ էլի կար, բայց մի ձևի ինքը մութ էր, ինձ համար մութ էր, հիմա ավելի լուսավորվեց։ Սպասված նվեր էր և հպարտանում ենք ուղակի այդ գեղեցկությամբ, այդ ճարտարապետությունը ուղակի ցնցող է, հպարտ ենք, որ պարոն Ծառուկյանի նման մարդ կա մեր քաղաքում, որը որ սատար է կանգնում մեր ամբողջ ազգին։ Մենք ուղղակի բարձրանում ենք, որ Աբովյանցի ենք, որովհետև Աբովյանը կառուցվել է հենց մեր աչքերի առջև։ Աբովյանը կարելի ասել կառուցել ենք մենք։ Այսօր տեսնում եմ շատ ոգեղեն քաղաք, գեղեցիկ, տոնականորեն զարդարված, և տեսնում եմ ոգևորված ժողովուրդ։ Գագիկ Ծառուկյանի շնորհիվ Աբովյանը բարգավաճում ու ծաղկում է։ Я очень рада, что я живу в Աբովյանի. Очень красивый город, мне очень нравится. И мне очень Ծառուկյան нравится, то, что он уделяет внимание всем трудящимся Աբովյանը. Կատարած աշխատանքի դիմաց լավագույն պարգևը գնահատանքն է Աբովյանցիների ցանկությամբ, հենց հոբելյանական տարեդարձի օրը Գագիկ Ծառուկյանին է հանձնվում քաղաքի խորհրդանշական ոսկե բանալին։ Տոնը համընդհանուր է, հետևաբար գնահատանքի են արժանանում բոլոր այն մարդիկ, ովքեր իրենց ավանդն են ունեցել քաղաքի զարգացման ու կայացման ճանապարհին. մանկավարժ ու բժիշկ, ճարտարապետ ու շինարար, բանվոր ու հոգևորական, քաղաքի հիմնադիրներ ու առաջին բնակիչներ, նրանք բոլորն արժանանում են ոսկե մեդալների։ Ամուսնուս մարդկե բաներեցին ոսկե մեդալով, շատ հաճելի է, ես լավ, ինձ շատ լավ զգացի, Գագիկ Ծառուկյանից շատ շոյված եմ, և այդպիսի մարդիկ հասկացյուտ են լինում, հատուկ են լինում, գեղեցիկ պահ է Ծառուկյանը, կարևոր այն չի, թե ինչ պարգև ստացա, այլ այն, որ գնահատեցին մեր աշխատանքը, այն, որ մենք ամենահինն ենք, նույնիսկ երբ որ դեռ քաղաքը չկար, մենք արդեն ապրում այստեղ, 56 տարի ապրում եմ այստեղ։ Շատ հաճելի է, որ մեր քաղաքի 50-ամյակ ենք նշում, մեր գեղեցիկ քաղաքի, մեր Հայաստանի ամենալավագույն քաղաքներից մեկի 50-ամյակը։ Մեր երեխաները մեծանում են այս քաղաքում, այստեղ ապրում ենք, մենք մեր ապագան տեսնում ենք այստեղ։ Հայ մեծանուն գրող Խաչատուր Աբովյանի գրական և մշակութային ժառանգության պահպանման, ինչպես նաև արտերկրում նրա ստեղծագործության ներկայացման գործում ունեցած մեծ ավանդի համար, Օլգա Մավրինային շնորվում է Աբովյանի պատվավոր քաղաքացու կոչում։ Միևնույն կոչման արժանանում են նաև սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանն ու Կոտայքի թեմի առաջնորդ Տեր Առաքել արքեպիսկոպոս Քարամյանը։ Я очень благодарна, что меня пригласили на этот праздник и такую почести удостоили, как выбрали в почетного гражданина этого города замечательного. Честь была оказана мне большая, и я, ну как, могу сказать, что я со своей стороны продолжила род Абовянов. У меня двое детей, которые знают об этом замечательном человеке, о том, какой вклад он внес в литературу армянскую. И в нашем вот холодном северном Петербурге вот эта вот частица Армении в нашей семье, мне, конечно, присутствует. Շնորհավորել մեր իմ համակարգացիներին, մեր տոնի, մեր քաղաքի 50-ամյակի առիթով։ Ուզում եմ մաղթել բոլորին հաջողություն, երջանկություն և ընտանեկան հաջողություններ։ Եվ մի բան էլ ավելացնեմ, ինձ համար մեծ պատիվ է, որ իմ պաշտոնավարման ժամանակ ինձ բախտ վիճակվեց, ես պարգևատրեմ մեծ Խաչատուր Աբովյանի կոռնուհուն, իմ համար դա մեծ պատիվ է։ Աբովյանցիների համար մեծ ու անսպասելի անակնկալ ունի Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը, քաղաքի ամենահին թաղամասի ամենատարեց բնակչուհի 1925 թվականին ծնված Վարին Կամանուկյանը պարգևատրվում է 1 միլիոն դրամով, իսկ շահագործման հանձնված առաջին 3 շենքերի այն բնակիչները, որոնք այսօր էլ շարունակում են ապրել միևնույն հասցեում, արժանանում են խոշոր դրամական պարգևների։
Ներկաներին հաճելի անակնկալ է պատրաստել նաև Աբովյանաբնակ տասնամյա Հովանես Մուսայելյանը։ Հրաշամանուկն արդեն հասցրել է գրանցվել հայկական դյուցազնագրքում։ Տոնական միջոցառումը շարունակվում է հայկական շոու-բիզնեսի սիրված ու ճանաչված երգիչների կատարումներով։ Քանի ժամ շարունակվող համերգային ծրագրից հետո աբովյանցիներն ավանդական վիճակահանությանը մասնակցելու հնարավորություն են ստանում։ Հաղարկությանը մասնակցող հարյուրավոր քաղաքացիներ տուն են վերադառնալու կենցաղային արժեքավոր նվերներով։ Տոնական միջոցառման ավարտից հետո պատվավոր հյուրերը Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ ուղևորվում են դեպի նորակառույց Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցի, որը 7 երկար ու ձիգ տարիների անխոնջ աշխատանքի շնորհիվ վերջապես բացեց իր զորավոր դռներն ու դարձավ հազարավոր հավատացյալների հոգևոր տուն ու սուրբ աղոթատեղի։ Քաղաքի 50-ամյա տարեդարձի կապակցությամբ այն ամենամեծ նվերն էր աբովյանցիների համար։ Պատահական չէ, որ աբովյանի համար խորհրդանշական այսօրն առաջին անգամ Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցում տեղի է ունենում սաղմոսերքու հոգևոր երաժշտության Հայկական երգչախմբի Անդրանիկ համերգը։ Սաղմոսերքու հոգևոր երաժշտության հայկական երգչախմբը ստեղծվել է շուրջ 5 ամիս առաջ բարեհաճ հովանավորությամբ մեծարգող պարոն Ծառուկյանի և ստանձնել անչափ պատվավոր պատասխանատվությունը այս հոյակերպ տաճարում մասնակցելու Սուրբ և անմահ պատարագի արարողություններին որպես դպրաց երգեցիկ խումբ։ Մեր աղոթքն ենք առաքում տիրոջը և մեր շնորհակալությունը ձեզ, պարոն Ծառուկյան, այս հնարավորության համար, որ ընձեռվեց մեզ, և բոլոր նրանց աջակցությունն ունեցանք այս ընթացքում։ Հոգևոր երաժշտությունը դրական հույզեր է արթնացնում յուրաքանչյուրի սրտում։ Խաչատուր Աբովյանի ծորնուհին ևս անմոռանալի տպավորություններով է լցված։ Ասում է, հիացած է թե երաժշտությամբ և թե հատկապես եկեղեցու հոյակերտ տեսքով։ Мы приезжали сюда 3 года назад, она была еще не доделана, но уже впечатляла своими вот этими размерами, своим местоположением очень красивым, изумительная резьба армянских мастеров, насколько я поняла, да, и совершенно замечательный сегодня концерт. Мне очень приятно было, что вот на этом концерте звучало и армянское песнопение, и русские тоже. То есть вот хотелось бы, чтобы дружба наших народов, она не угасала, и продолжалось бы. Я очень люблю Армению, очень люблю армянский народ. И как я у себя на родине говорю, что во мне вот капелька крови армянская течет, теперь я поняла, что во мне горный поток этой крови армянской. Потому что когда прибываешь сюда, на вашу гостеприимную землю, то вот эта вот кровь, она просто играть начинает. Хочу пожелать еще процветания вашему народу, чтобы мир между нами всегда сохранялся. Мы очень любим армянский народ. Спасибо вам. Միջոցառման ավարտին արվեստագետները խնդրում են Գագիկ Ծառուկյանին նմանօրինակ միջոցառումներն առավել հաճախակի դարձնել։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։